Բարև ձեզ, բարեկամներ։ Եթե կատարվել է երթևեկության կանոնների խախտում, ով է կրում պատասխանատվությունը։ Մեքենայի սեփականատերը, թե մեքենայի վարորդը։ Ուևս մեկ հարց. Որն է տարբերությունը դատարանի կողմից առվոչիչ ճանաչված վարչական ակտի և անբավեր ճանաչված վարչական ակտի միջև։ Այդ Սահակյանը իր հայցադիմումում հայտնել էր դատարանին, որ ճանապարհային ոստիկանությունը մի քանի ակտ է կազմել իր նկատմամբ, այլ ոչ այն անձի նկատմամբ, որը վարել էր մեքենան և թույլ էր տվել խախտումներ։ Իրեն հնարավորություն չի տրվել ապացուցելու իր անմեղությունը։ Ինքը կենսաթոշակառու է, չունի վարորդական իրավունքի վկայական և այդ հանգամանքները առերևույթ են։ Նա խնդրում էր դատարանին ակտերը ճանաչել առվոչինչ։ Օրենքը սահմանում է հետևյալը. Խախտման համար վարչական պատասխանատվությունը կրում է մեքենայի սեփականատերը։ Իսկ եթե մեքենան հանդիսանում է իրավաբանական անձի սեփականություն, ապա վարչական պատասխանատվությունը կրում է այն անձը, որին այդ մեքենան ամրացված է։ Հայցվոր Աիդա Սահակյանը հանդիսանում է մեքենայի սեփականատեր։ Հետևաբար ճանապարհային ոստիկանությունը գործել է օրենքի սահմաններում։ Հետևաբար հայցվորի պահանջը ճանաչել ոստիկանության որոշումները առվոչինչ ենթակայն մերժման։ Դատարանը գործի քննության ընթացքում մատնանշել էր, որ ակտը առվոչինչ կամ անվավեր ճանաչելը տարբեր հասկացություններ են։ Առվոչինչ կարելի է համարել այն ակտը, որը առերևույթ հակասում է օրենքի պահանջին։ Իսկ երբ վիճարկվում են դեպքի հանգամանքները կամ օրենքի սխալ կիրառումը, նման վարչական ակտը ճանաչվում է անվավեր։ Այն փաստարկները, որ հայցվորը չի վարել մեքենան, իր անմեղությունն ապացուցելու իրավունքից զրկված լինելը, իր սոցիալական իրավիճակը, այս ամենը կարող էր հիմք հանդիսանալ միայն վարչական ակտը անվավեր ճանաչելու համար, այլ ոչ թե առվոչինչ։ Սակայն հայցվորը անվավերության պահանջ չի ներկայացրել։ Հարգելի կողմեր, ձեր իրավունքների և պարտականությունների պարզաբանման անհրաժեշտություն արկա է հայցվոր։ Միջնորդություններ։ Ոչ, չունեք պատասխան։ Հարգելի հայցվորի ներկայացուցիչ, հայց ամբողջությամբ պնդում եք։ Այո, պատահական։ Այն նման պայմաններում խնդրում եմ համառոտ ներկայացրեք ձեր բացման խոսքը։ Պատվաժան դատա, Հայաստանի Հանրապետության իրավահարաբերության ծագման ընթացքում գործող սահմանության 18 հոդվածը և ներկայիս սահմանության 61-րդ հոդվածը երաշխավորում է դատարաններում արդյունավետ դատական պաշտպանության իրավունքը քաղաքացիների համար։ Եվ այդ պաշտպանության իրավունքը առանձնահատուկ տեղեգրավում, քանի որ դա իրականացնում է անկախ և ինքնուրույն գործող իշխանության ճյուղից մեկը հանդիսացող դատական իշխանության կողմից։ Եվ պետությունը, հաշվի առնելով իրավական պետության սահմանության առաջին հոդվածով երաշխավորված իրավական պետության սահմանումը, պարտավորվել է ստեղծել այնպիսի կառուցակարգեր, որոնք արդյունավետ ձևով կարող են կանխել, վերացնել դրանց ցանկացած, այդ թվում պետական մարմինների և պաշտոնատար անձանց կողմից կատարվող խախտումները և վերականգնել խախտված իրավունքներն ու ազատությունները։ Ցանկանում եմ նշել, որ սույն դեպքում այն վեճը իրավական խնդիր հետևյալ է. արդյոք իմ վստահողի նկատմամբ 4 վարչական ակտերով դրվել է ակնհայտ ոչ իրավաչափ պարտականություն, թե չի դրվել այդ ակնհայտությունը չկա։ Վճարվել դատարանը նախկինում կայացած որոշումներով արդեն արձանագրել է այն առողջության հիմքերը և նշել է, որ անձի վրա պետք է դրվի ակնհայտ ոչ իրավաչափ իրավունք տրամադրվի կամ դրվի ակնհայտ ոչ իրավաչափ պարտականություն։ Այսինքն անձի վրա դրվող պարտականությունը կամ անձին տրամադրող իրավունքը պարտադիր կերպով պետք է ակնհայտ լինի ոչ իրավաչափ։ Մենք գիտում ենք, որ վարչական ակտը առողջինչ է, առերևույթ է։ Նախորդ դատական լիստում մենք ներկայացրեցինք, որ ներկայացրել են պայմանագրեր, որոնք ցույց են տվում, որ անձի վրա դրվել է ոչ իրավաչափ պարտականություն։ Եվ կարող է լինել ակնհայտ ոչ իրավաչափ պարտականություն։
տարբերությունը ակնհայտությունն է։ Իսկ վերոգյալ ակնհայտությունը ապացուցում են ապացուցելով, որի վստահ որտ Հայդա Սահակյանը կենսաթոշակառու է մոտ 70 տարեկան, չունի բավարտական իրավունք։ Եվ այդ տեղեկատվությունը տիրապետում է պատասխանատուը։ Եվ որևէ գործի, որևէ փաստական հանգամանք, որևէ ապացույց, որևէ նյութ, պայմանագիր, կողմի ցուցմունք, վկայի ցուցմունք, իրեն ապացույց առանց ուսումնասիրելու պատվաժան դատարան։ Մենք կարող ենք նշել, որ ցանկացած վարչական մամուլի ցանկացած ներկայացուցիչ, լինի դա լեյտենանտից մինչև գեներալ, լինի դատավոր, վերակրիչ դատային դատավոր, վճարվել դատային դատավոր, սամանդրական դատային դատավոր, իրավական դատային դատավոր, եթե անձին նշում են փաստ, անձի 70 տարեկան ծերկին է, հազիվ է տեղաշարժվում և չունի վարորդական իրավունք։ Իսկ մենք ճանապարհային ոստիկանության ակտերից տեսնում ենք, որ նա գիշերները 12-ից 1-ի կողմերը տաքսի է վարում օպերայի հարակից տարածքում։ Ակնհայտ է, որ դա առողջին չէ, առանց որևէ փաստ ապացուցող, առանց որևէ փաստական հանգամանքություն գործով նայելու։ 70 տարեկան ծերկնոջը վարչական պատասխանատվության ենթարկելու այդ վարքագիծը ակնհայտ է հենց ի սկզբան պահին։ Հայդա Սահակյանի նման անձինք շատ է։ Հայդա Սահակյանը թեշակառու է, պատասխանատվության ենթարկում հաշմանդամ մարդիկ, պատասխանատվության ենթարկում այն մարդիկ, որ ուղղակի Հայաստանի Հանրապետությունում չեն, պատասխանատվության ենթարկում այն մարդիկ, ովքեր ծանր հիվանդ են, դեպքերը մահացած մարդիկ։ Եվ այդ ամենը, այդ մարդիկ և այդ թվում Հայդա Սահակյանը զոհ է այն ամենի, ինչը ստեղծվել է, որպեսզի երաշխավորվի վարչական ակտերով սահմանված զուգակտերի գանձումը։ Զոհ է այն մեխանիզմի, այն համակարգի համար, որ անձին դարձնում է իրավախախտ և զանցալու գումար գանձելու համար։ Այսինքն նպատակը ոչ թե Հայդա Սահակյանի կենսաթոշակառու անձին դասիրակելն է, այլ գումար գանձելն է, 30 միլիարդ գանձելն է, որը ճանապարհային ոստիկանության տեղեկացնում 30 միլիարդ գանձել է այս տուգանքների 2.5 միլիոն վարչական ակտերով։ Նախորդ դատական իսկի ընթացքում ճանապարհային ոստիկանության աշխատակից նշեց, որ 4000 տրանսպորտային միջոց կապած 2.5 միլիոն տրանսպորտային միջոց նշանակում։ Այդ համակարգի զոհ են նաև այն մարդիկ, ովքեր առանց լսելու իրավունքի դարձնում են պետություն իրավախախտ, զանցառու, պետության կողմից դասիրակված, ընդհուպ խախտելով նրա արժանապատվությունը, ինչպես սույն գործով է, ինչպես Հայդա Սահակյանի գործով է, որ նրա կենսաթոշակը պարտադիր գեղով գանձել է պետությունը, և նրա կենսապահովման միակ միջոցը, որ նա ապրում է նրա միջոցով, այսինքն նա 50 տարի մոտրապես աշխատել է մանկավարժ, դասիրակելով մեր սերունդը, այն սերունդը, որը գուցե նստած էր համակարգիչների առաջ և ավտոմատ կերպով ձեռքով պատասխանատվության էր ենթարկում այդ անձանց, և այդ սերունդին, ում նա 50 տարի դասիրակել է, իրեն դարձնում է իրավախախտ և զանցառու, պետության կողմից դասիրակված է դարձնում, և այն կենսաթոշակը, որի համար նա ապրում էր, որի համար նա այդ կենսաթոշակով սնվում էր, այլևս գոյություն չուներ, քանի որ դարակը ծառայությունը այդ տուգանքները կանձել է։ Այդ ձեր վկայակոչած փաստական հանգամանքները դուք դիտում եք որպես ակնհայտ առերևույթ, այսինքն որևէ կերպ դրա վերաբերյալ քննարկում, ապացուցներ ձեռք բերում իրականացնել անհրաժեշտ չէ, այսինքն դա այնքան ակնհայտ է, որ դրված պարտականությունը դարձնում է առոչինչ։ Այո, պատվաժան դատարան, որը փաստական հանգամանք պետք է եզրահանգելու ցանկացած։ Տեսեք, վարչական մարմինը հայցվորին որպես վարչական իրավախախտման սուբյեկտ դիտելու համար հիմքի ընդունել վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքի 32-րդ թվածը, ճիշտ է, քանի որ տեխնիկական սարքով հայտնաբերված իրավախախտման դեպքում պատասխանատվությանը ենթարկում սեփականատերը, սա օրենքի ընդհանուր կանոնը, այդպես է։ Պատվաժան դատարանը դարձի պատասխանը։ Վարչական իրավախախտումների վերաբերյալ ավարտի դատան նոր, հա, տեսեք, այդ կանոնից բացառությունը միակ կայանում է նրանում, երբ անձ ապացուցում է, որ խախտումը կատարել է այլ անձ։ Եվ այդ ապացուցման գործընթացում առաջանում է կիրառված տուգանքի անվավեր ճանաչման հիմք։ Իսկ տվյալ դեպքում դուք հայց հիմքում դրել եք ակնհայտ ոչ իրավաչափ լինելու հանգամանքը վարչական ակտերի և նաև վկայակոչում եք որպես փաստեր այն հանգամանքները, որ հայց, որը կենսաթոշակառու է, վարորդական վկայական չունի,
Եվ ըստ այդմ կրկին բարձրացնում է իրավախախտման սուբյեկտ լինել չլինելու հանգամանքը։ Այստեղ արդյոք վարչական ակտի անվավերության հիմքեր չեն այն փաստերը, ինչը որ դուք վկայակոչում եք։ Սա է ցույց գործով էական պարզման ենթակա հանգամանք։ Պատասխանեմ։ Այո։ Պատասխանեմ։ Ինչպես վկայակոչեցի, վարչական վարչակալության դեպքում վարչական ողոքի մասնորակի 62-րդ հոդված առաջին մասի դե ենթակետը նշում է։ Ակտով դրա հասիատուրը ժրա դրվում է ակնհայտ ոչ իրավաչափ պարտականություն։ Ակնհայտ ոչ իրավաչափ պարտականությունը վարչական իրախախտումը վերաբերյալ 32-րդ հոդվածի 3-րդ մասը քննարկման ընթացքում առանց որևէ այլ ապացույցի կարող է դաբացվել։ Այսինքն, ճանապարհ ոստիկանությունը ունի բոլոր համապատասխան տվյալները, որպեսզի իր համար ակնհայտ դառնա առանց վարչական վարորդի հարուցման, առանց անձին ծանոթելու, առանց անձին կանչելու, պապացուց պահանջելու, ունի այդ բոլոր տվյալները, որ անձը ակնհայտ չի կատարել տվյալ իրավախախտումը։ Եվ ո՞վ է կատարել, ինչպես վարչական մարմինը պետք է։ Պատվարժան դատարանը վկայակոչում լուսնև իրականի դեմ ճանապարհ ոստիկանության գործի եւ վճաբեդանը նշել։ Եթե ունես կասկած վարչական վարորդ հարուցի եւ ծանոթի, իսկ այդ կասկածը մեր դեպքում կասկած չէ, մեր դեպքում ակնհայտ է, որ 70 տարեկան ցեկերը չի կարող են իրավախախտ։ Դա ակնհայտ է բոլորի համար։ Սկսած շարքային ոստիկանից մինչև եվրոպական դատային դատավոր, չունի վարորդական իրավունք 70 տարեկան ցեկինը չի կարող տվյալ իրավախախտում տեսանելու համաձայնագրով։ Գներեք, հա 70 տարեկան չէ, 47 տարեկան է, 49 թիվ է։ 67 տարեկան է։ Դե 3 տարի մեծացնել եք։ Կեսաթոշակառու է։ Արգելի պատասխանող, ով առարկում եք հայցի դեմ ամբողջական բաժանումը։ Խնդրեմ, ներկայացրեք ձեր փաստարկները, ու կդրեցիք նաև հայցուր կողմի։ Մի հարց ուղղակի, եթե թույլատրական պարզելու իմաստով հայցադիմի հետ կապված, բայց որի ներկայացուցիչ կողմից բազմից դիկորշում վկայակոչվեց, որ վարչական մարմինը ունի տեխնիկական հնարավորություն իդեմս ուրեմն արկա տվյալների շտեմանների միջոցով հաստատելու, գիտակցելու կամ իմանալու ունի վարորդական իրավունք թե ոչ, և մնացած այլ հանգամանքներ, որ ենթադրենք տարիքը այսքան է կամ տվյալ հայցվորը հանդիսանում է կին և ոչ թե տղամարդկի խոսքով, այն բոլոր հանգամանքները, ինչ որ նշեց հայցվոր ներկայացուցիչը, մեկ հարց կուզեի տալ, ըստ հայցվորի ուղղակի դիրքորոշումը հետագա ձևակերպելու համար հայցվոր ներկայացուցիչի ճանապարհային ոստիկանությունը ուներ նման պարտավորություն, պարտավոր էր դա պարզելու, թե դա դուք վկայակոչում եք, որ ճանապարհային ոստիկանությունը ուղղակի ուներ։ Պատվարժան դատարան, վարչարության ուղարկելի կողմ եւ պատվարժան դատարան, վարչական վարչարության իմունքները վարչական ողոթի մասն օրենքը, ինչպես գիտեն, տեսանակամասն սարքերի մասն օրենքով նշվում է, որ այդ այն իրավարաբերությունները, որոնք չեն կարգավորում տեսանակամասն սարքերի մասն օրենքը, կարգավորում է վարչարության իմունքները վարչական ողոթի մասն օրենքը։ Տեսանակամասն սարքերի մասն օրենքի համաձայն չկա այն պարտադիր պահանջը, չկա այն իրավարաբերությունը, որը կարգավորում է վարչական ունի բազմակողմանի ողոթի քննության իրականացնելու պահանջը։ Այսինքն մենք գնում ենք տեսանակաման սարքերի վարչահության ինքնը վարչական ողոթի մասնորեն, ինչպես դրանց վճարել դատական։ Ես ես հարցի պատասխան եմ հասկանում։ Վարչահության ինքնը վարչական ողոթի մասնորենքը նաև սահմանում է 37 հոդվածը։ Այո, առաջին մասը։ Բազմակողմանի օբյեկտի քննություն իրականացվել։ Եթե բազմակողմանի օբյեկտի քննությունը պարտադիր չէ իրականացնել այդ ընթացակարգով, այն ընթացակարգով, որ երկու վարորդ, այսինքն դուք ընդել եք այսպիսի մի տարբերակ, արագ մեծ քանակությամբ վարչական ակտեր արտադրել։ Դուք կարող եք նշել այնպիսի դեպքեր, որ դուք ընթացիկ վարորդ եք հարուցում, ինչպես վճարել դատան նշեց, չեք իրականացնում, եւ այդ չիրականացնելը հետևանք է անձի արժանապատվության, անձի իրավախախտ եւ զանցարու դարձնելու ձեր վարքագծի հետևանք։ Ձեր դիկոշումից պարզ է, ադը նեգատիվ չնարքան։ Հնչեն։ Պատվարժանդատան ըստեղության հայց ամբողջության պանհիմնը, ես իմ առարգությունը կձևակերպեմ երկու մասով, առաջին հերթին անդրադառնամ հանգամանքին, որ հայցվորի կողմից ներկայացվել է վիճարկման հայց, վարչական դատավարության նորից 67 հոդվածի առաջին մասով, որի շրջանակներում վկայակոչելով վարչարության հիմունքների վարչական վարորդի մասին օրենքի 62-րդ հոդվածի 4-րդ մասի 4-րդ կետի պահանջը, գտնում ենք, որ դրվել է ակնհայտ ոչ իրավիճակ պարտավորություն եւ վարչական ակտը պետք է ճանաչվի, վարչական ակտերը պետք է ճանաչվեն առ ոչինչ։ Տվյալ պարագայում հայցվորը ի ուրախություն ինձ եւ կարծում եմ հակառակ հայցվորի շահերին վկայակոչեց վճռապետ դատանի որոշում, որը ես ի սկզբանե արդեն իսկ դատանին ներկայացրել էի իմ գրավոր առարկություններով, փաստեմ նաեւ, որ հայցադիմում նշված վճռապետ դատանի որոշումը վկայակոչված չէ, գրավոր առարկություններով վկայակոչված վճռապետ դատանի որոշումը 05-62
3.05-ին վճռաբեկ դատանի որոշումն է, որի շրջանակներում վճռաբեկ դատանը ես ուղղակի մեջբերում անում եմ հատվածից, նշում է հետևյալը. Հետևաբար վարչական ակտով անձի վրա նույնիսկ ոչ իրավաչափ պարտավորություն դնելը կամ անձին ոչ իրավաչափ իրավունք տրամադրելը կարող է պարզվել այդ վարչական ակտի վիճարկման բարդություն դեռևս բավարար չէ վարչական ակտն առողջից դիտելու համար։ Այսինքն, այս պարագայում ես իհարկե պայմանով եմ նշում, ոչ թե դա նշում եմ, որ ընդունում եմ այս օրի ներկայացրած փաստերը, այլ նշում եմ հետևյալը, որ այս պարագայում վճռաբեկ դատանի գործող որոշումը նախադեպային չի գործում այս օրի շահերից, քանի որ ըստ վճռաբեկ դատանի որոշման, նույնիսկ այն հանգամանքի դեպքում, երբ որ վարչական ակտով տրվել է ոչ իրավաչափ իրավունք, ոչ իրավաչափ պարտավորություն է տրվել այս օրի նկատմամբ, դա դեռևս բավարար չի, որպեսզի այդ վարչական ակտը վիճարկման վարուքի շրջանակներում ճանաչվի ոչ առողջ վարչական ակտ։ Այս պարագայում հայտնվող նշած փաստարկները վարչական ակտը ոչ առողջին ճանաչելու մասով վարչական ակտերը վերաբերում են ոչ իրավաչապությանը կոնկրետ հանգամանքների հետ կապելով այն հանգամանքի հետ, որ ճանապարհային ոստիկանությունը կարող էր ուներ իր տիրապետման տակ այս կամ այն տվյալը, ինչի արդյունքում կարող էր եւ պետք է հասկանար, որ այդ իրավախախտումները հնարավոր է որ կատարված չլիներ այս քաղաքացու կողմից եւ կատարված լիներ այդ քաղաքացու կողմից, այսինքն այս հանգամանքները իրենք իրենց բնույթով, եթե ենթադրեն, որ կարող են ոչ իրավաչապության հանգամանք հանդիսանալ վարչական ակտի շրջանակներում, միևնույնն է, իրենք իրենց բնույթով չեն կարող հանդիսանալ ակնհայտ, այսինքն վարչական մարմինը գործող իրավանորմերի շրջանակներում ճանապարհային ոստիկանությունը, հենց հիմք ընդունելով ի որ ենց գրքի 32-րդ հոդվածի 3-րդ մասի պահանջը, որը տարածի ես կմեջ բերեմ առաջիկայում, հիմք ընդունելով ուրեմն տեսանկարող սարքերի եւ լուսանկարող սարքերի միջոցով հակես նշեմ 239-րդ 5-րդ հոդվածի պահանջի շրջանակներով վարչական մարմինը չուներ պարտավորություն այդ տվյալները պարզելու։ Եվ Բիգորենց գրքի 32-րդ հոդվածի 3-րդ մասի համաձայն պատասխանատվության ենթակա է ֆիզիկական անձի դեպքում պատասխանատվության ենթակա է տրանսպորտային միջոցի սեփականատերը, տվյալ պարագայում չի վիճարկում փաստը, որ այդան հայտնորը ուրեմն այդ Սահակյանը հանդիսացել է վիճակով վարչական ակտերի մարզանակված տրանսպորտային միջոցի սեփականատերը եւ վարչական դատավորության օրենսգրքի 30-րդ հոդվածի պահանջի հիմքով համարում եմ հաստատված այդ հանգամանքը, ուստի տրանսպորտային միջոցի սուբյեկտը վարչական մարմինի համար ակնհայտ է եւ վարչական մարմինը որը պարտավորություն չունի պարզելու, թե տվյալ տրանսպորտային միջոցը ով է վարել։ Դրան հակառակ Բիգորենց գրքի 32-րդ հոդվածի 3-րդ մասի պահանջի շարունակությունը հստակ հնարավորություն իրավունք է ընձեռում եւ արդեն վիճարկման շրջանակներում ես կարծում եմ, որ դա պարտավորություն է հանդիսանում կողմի համար, հայցվորի կամ բողոքաբերի համար, ապացուցելու, որ այդ իրավախախտումը չի կատարվել իր կողմից, այլ կատարվել է մեկ այլ անձի կողմից։ Այս պարագայում հայցվորի ուրեմն ներկայացուցիչի վերջի դիտորոշումն այն մասին, որ վարչական մարմինը բազմակողմանիության սկզբունքն է խախտել, եւս գտնում է մահինը։ Այո, հստակ վկայակոչվեց, որ եթե 239 օրենքի շրջանակներում չի կարգավորվում որևէ հարաբերություն, որը վերաբերում է վարչական ակտի կայացմանը, ապա պետք է ղեկավարվել կամ Բիգորենց գրքով կամ վարչարության հիմունքների վարչական վարորդի մասին օրենքում, ապա ես գիտեմ, որ այս շրջանակներում բազմակողմանիության ինստիտուտն արդեն իսկ կարգավորված է հենց 239 օրենքով, քանի որ 239 օրենքը հստակ սահմանում է սուբյեկտը, սուբյեկտի պատասխանատվության ենթարկելու կարգը եւ իրականացվող վարչական վարորդի ամբողջական նկարագիրը, այսինքն դատավարական չէ, ընդհանրակարգային նորմերի այն բոլոր պահանջները, որոնք վերաբերում են վարչական ակտի կայացման։ Ինչ վերաբերում է այն հանգամանքին, որ վարչական մարմինը գործելով այս կամ այն կերպ հնարավորություն չի տվել հայցորին օգտվելու իր դատական պաշտպանության իրավունքից կամ իր ամեղությունն ապացուցելու իրավունքից, սա եւս անհիմն է, քանի որ բարձրացված խնդիրներն ու բարձրացված հարցերը վերաբերում են օրենսդրական մեկնաբանություններին եւ օրենսդիրն է սահմանում, թե վարչական մարմինը ինչպես պետք է գործի, քաղաքացին ինչ իրավունքներ եւ պարտականություններով պետք է օժտված լինի։ Այս պարագայում մենք ունենք Հայաստանի Հանրապետության իրավական դաշտը, որի շրջանակներում վարչական մարմնին տրված է հնարավորություն վարչական պատասխանատվության ենթարկել իրավախախման սուբյեկտ դիտարկել տրանսպորտային միջոցի սեփականատիրոջը եւ որպես իրավունք ընձեռնված է ուրեմն տրանսպորտային միջոցի սեփականատիրոջն ապացուցելու այդ իրավախախտումն իր կողմից կատարված չլինելու փաստը։ Ուստի մնացած բոլոր մեկնաբանություններն այն մասով, որ այս նորմի շրջանակներում զրկվում է կամ այն նորմի շրջանակներում
հայցորի չի ընձեռնում, սրանք ուղղակի բարձրացված խնդիրներ են, որոնք կարող են վերաբերել սահմանադրականությանը տվյալ նորմի և հակառակը, ինչի վերաբերյալ մենք սահմանադրական դատարանի որոշումներ չունենք, որ այդ նորմերը ճանաչվել են հակասահմանադրական կամ որոնց վերաբերյալ լինի մեկնաբանություն, որ այդ նորմերը չեն գործում հստակ կամ կոնկրետ։ Ինչ վերաբերում է հայցորի բարձրացված ուղեմը վիճակման հայցի ճանաչման հայցի շրջանակներում բարձրացված բոլոր մնացած խնդիրներին, ապա ես գիտեմ, որ դրանք չեն կարող ներառվել ճանաչման հայցի շրջանակներում 69-րդ հոդվածի բովանդակությամբ և վարչարության հիմունքների վարչական վարորդի մասին օրենքի 62-րդ հոդվածի շրջանակներում, քանի որ այս պարագայում բարձրացած մնացած բոլոր խնդիրները, որ ցուցում պետք է տրվեր մեր ժառանգ ազգականի նկատմամբ կամ մնացած բոլոր հարցերը վերաբերում են վիճակման հայցին և ոչ թե ճանաչման հայցին։ Ճանաչման հայցի շրջանակներում միանշանակ է, և հենց վկայակոչված Շրաբեկ դատանի որոշումից, որ վարչական ակտը ինքն իրենով իր բնույթով ակնհայտ պետք է բխեսնի դրա առողջից լինելու հանգամանքը։ Իսկ թվում է պարագայում մեր ունեցած վարչական ակտից առհասարակ տեսողական ընկալման կամ կարդալու կամ վերլուծելու տեսանկյունից որևէ մեկը չի կարող ընդել, որ այդ վարչական ակտը ակնհայտորեն ոչ իրավաչափ վարչական ակտ է։ Այսքան այսպիսով հարգելի պատասխանողի ներկայացուցիչ, ամփոփելով ձեր դիրքորոշումը, ձեզ տեխնիկական սարքով իրավախախտում հայտնաբերելու դեպքում օրենքի իմպերատիվ պահանջը այն է, որ պատասխանատվությանը ենթարկում սեփականատերը, այո, իսկ եթե տվյալ անձը չի վարել, վերջինս պետք է ապացուցի, այսինքն ապացուցման պարտականությունը դրված է տվյալ անձի վրա, այդպես է։ Այո, օրենսդրական մեկնաբանություն։ Հետևաբար գտնում եք, որ նման կարգավորման պայմաններում արդեն իսկ բացառվում է առողջության հանգամանքը, քանի որ նման հանգամանքները պետք է դեռևս պարզվեն։ Խմբավորված, այո, պատվաշան դատան, իրավական դիրքորոշման առումով դա, եւ հատկապես առավել կարևորում եմ ցույց գործի շրջանակներում վճռապետ դատանի վկայակոչած որոշումը, որը համարում է, որ թեև հնարավոր է, որ վարչական ակտով լինեն ոչ իրավաչափ պարտավորություններ դրված կամ տրված ունի ոչ իրավաչափ իրավունք, բայց միևնույն է, դա չի կարող գնահատվել որպես ակնհայտ ոչ իրավաչափ ակնհայտ վարչական ակտ։ Եվ գտնում եք, որ տվյալ դեպքում կարող է ներկայացվել վիճակման հայտ ոչ ճանաչման։ Կարող է ներկայացվել անկախ առկայությունից հիմքերի կամ իհարկե կարող է մշտապես քաղաքացին օժտված է սահմանված ժամկետների պահպանման շրջանակներում կամ այդ ժամկետները իր կամքից անկախ պայմաններով բաց թողելու շրջանակներում և դատական կարգով ապացուցելու իր նման իրավունքը և վարչական կարգով թեկուս վերսկսման վարչական ակտի վերսկսման վարորդի շրջանակներում ապացուցելու այդ իրավունքները, սակայն մենք ունենք նաև գործով, ես դատանին ներկայացրել եմ գրավոր առաքություններին գից, խոստային ծառայության կողմից ներկայացված ուրեմն գրունենք այդ հարցը չի քննարկում։ Լավ, եթե չի քննարկում, այսինքն ես ցույց գործի շրջանակներում ուզում եմ փաստել, որ կողմը նաև չունի հնարավորություն վարչական դատավարության օրենսգրքի 72-րդ հոդվածի սահմաններում եւ շրջանակներում եւ նորից վարչատորի 66-րդ հոդվածի սահմաններում ներկայացնել վիճակման հայց եւ վիճարկելու այդ փաստական հանգամանքները, քանի որ արդեն իսկ բաց են թողել այդ ժամկետները եւ կարգը։ Ուստի եւ արգորության սահմաններում կողմն այլևս զրկված է ապացուցելու այդ փաստերը։ Եղավ, շնորհակալություն, որևէ հարց ունեք, հարցերը։ Այո, ես հարցեր ունեմ։ Խնդրեմ։ Առաջի հարցը, դուք պնդում եք, որ Այդա Սարգսյանը իրավախի է սանսարը։ Վարչական ակտը ուղղակի հարգել ներկայացուցիչ, ես նման բան չեմ կարող պնդել կամ չեմ կարող նշել, լսեք իմ պատասխանը, քանի որ արդեն իսկ նշեցի, որ սուբյեկտը հակուկ է պատասխանության ենթակայի սեփականատերը, մնացած բոլոր հանգամանքների ապացուցման բեռը կրում է արդեն Այդա Սարգսյանը։ Հարգելի պատասխանող, հարց է դա։ Դուք պնդում եք, որ Այդա Սարգսյանը զանցավոր եւ իրավախտ է, կամ այո, կամ ոչ, կամ չգիտեմ։ Այս արդեն հարցը լուծվեց։ Այո, ուղղակի ես հիշում չեմ ստացել ես։ Հագել ներկայացուցիչ, ինձ չի կարող պարտավորեցնել կոնկրետ պատասխանել այո կամ ոչ, ես իրավունք ունեմ պատասխանել։ Դատանին, հա, նայեք։ Ես կարող եմ պատասխանել ձեր հարցին այն դիրքորոշմամբ, ինչ դիրքորոշում որ ես ունեմ եւ արդեն վկայակոչեցի ձեզ եւ օրենսդրական կարգավորումը եւ սահմանված կարգը։ Պատասխանատվության ենթակայ սեփականատերը Այդա Սարգսյանը հանդիսանում է տրանսպորտային միջոցի սեփականատեր, ուստի եւ նա պետք է գրի պարտավորությունն այնքան ժամանակ, քանի դեռ օրենքով սահմանված կարգով եւ ժամկետներում չի ապացուցում, որ իրավախախտումը կատարել է այլ անձ։ Ես ճիշտ հասկացա, դուք չեք մտնում, որ Այդա Սարգսյանը զանցարվել է։ Այդ փաստը չեք մտնում, չեք հայտարարում։ Հարգելի ներկայացուցիչ, հասկացեք այնպես, ինչպես ես տվեցի պատասխանը։ Ես ուղղակի ցանկացել եմ հարցը պատասխանել գաղված իմ դիրքորոշումը եւ իմ հայցյան քարական ներկայացել ինչպես նա եզրափակիչ ունեմ երկրորդը։ Ձեր հարցը դրամատիզացրեք։ Ձեր ներկայացրեք։ Դուք հարցը կներեք, հա, եթե հարցը տալիս եք,
Mi-aș cobor patos cam în cam, ci cam, ar să în calume, e drabela bela, nu nici cu asta. Nu, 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 Suntem paragani, mengu mengulem, mergi hanti, dar sunt es paragani, zansa kasmi, tare es mega, hansa nu merg. Merg ca danzi, hoki cam vira pe munte, ca dar zarki, e dran ajutor, fete bankneli. Vor ca arabe trese vor vel, tita vor ceam, cam anzbușeam. Tabel paragani, ze karcikov, varce ca nira hakman kasmu, ai zboci și ajana kneli. Merg ca ea ca nușa în tune so hanga, man ke te voci. Ես կարծում եմ, որ ոչ, ինչի համար, որովհետև մենք այստեղ քննարկում ենք առանց մերկի պատասխանատվության ինստիտուտը եւ ոչ թե ըստ մերկի պատասխանատվության ինստիտուտը։ Ուստի է, վարչական իրավախախտումն անկախ նրանից կատարվել է այս կամ այն անձի կողմից, ցանկորում իմ դիրքորոշումը չէ, բխում է օրենսդրական կարգավորումից, պատասխանատվության ենթարկվում է սեփականատերը։ Այսինքն, պատրաստ դատա միջև հաջորդ հարցին անդրադառնալ, ես անգամ դա արձանագրվի, որ վարչականում ներկայացուցիչը ըստ մերկի առանց մերկի պատասխանատվության ենթարկվում է ստանալ։ Հաջորդ հարցը քննական ներկայացնել։ Արդյոք անձին պատասխանատվության ենթարկելու ժամանակ քննարկում են հարցը, անձը ունի վարչական իրավունք թե ոչ։ Ոչ։ Չի քննարկում հարցը։ Շատ լավ, դա էլ արձան։ Արձանագրենք նաև ձեր տված հարցի շրջանակներում բարի ներկայացուցիչ, որ խոսքը վերաբերում է 239 օրենքի շրջանակներում իրականացվող վարչական վարույթին։ Վարչական պատասխանատվության ենթարկելու տարիք, ճիշտ է, վարչական է 14 թե 16 տարի։ Այն ենթադրենք ավտոմեքենան գրանցված է 12 տարի։ Որը խնդիր չի առաջացնում, որ նշեմ ինչի պատվաժան դատան։ Ես ի սկզբանե նշեցի եւ այդ դիքորոշումը միանշանակ է։ Սուբյեկտը հատուկ է։ Այստեղ առողջության խնդիրը ոչ չկա։ Իրականում սուբյեկտը հատուկ է պատվաժան դատան։ Դա սեփականատերն է։ Մենք եթե անալոգիա նշենք, մենք ունենք նաեւ քրեական օրենսգրքով որոշակի հանցակազմեր, որոնց սուբյեկտը չի կարող հանդիսանալ 16 տարին լրացած ֆիզիկական մերսունակ անձը։ Օրինակ, պաշտոնական հանցագործությունների դեպքերով հշտական գաղտնիքը հայտնելը, որի պարագայում հանցագործության սուբյեկտը չի հանդիսանում 16 տարի լրացած ֆիզիկական մերսունակ անձ, այլ համապատասխան պաշտոնատար անձ։ Սույն պարագայում, եթե անալոգիայի վերածենք, ստացվի, որ վարչական պատասխանատվության ընդհանուր իմաստով ենթակա է 16 տարի լրացած ֆիզիկական մերսունակ անձը, սակայն Վիվորենսգրքի 32-րդ հոդվածը ելնելով առանձնահատկությունների սահմանում է, որ պատասխանատվության ենթակա է տրանսպորտային միջոցի սեփականատերը։ Այսինքն այս պարագայում նույնիսկ էական չէ պարզել, արդյոք այդ սեփականատերը հանդիսանում է 16 տարի լրացած ֆիզիկական մերսունակ անձ, հանդիսանում է անչափահաս, չափահաս, թե հանդիսանում է կին կամ տղամարդ։ Պատասխանատվության ենթարկվում է տրանսպորտային միջոցը։ Դա դիտքը շուտ բարձ, խնդրի։ Հագելիկո, ուրեմն նախ միջև հարցի սանդրադրողը նշել։ Դուք նշեցիք, որ առանց ներքեւ պատասխանատվության ենթարկում։ Օրենքն դա սահմանում է, որ ձեր խնդիրը սոպատոնը պատասխանում։ Իմ հարցը դա է։ Արդյոք ի՞նչ նպատակ է ծառայում պատասխանձի պատասխանատվության միջոցը։ Հիմա Այդա Սահակյանը ստացած ձեր վարչական ակտը, դուք ի՞նչ նպատակ եք հետապնդում, որ Այդա Սահակյանը պատասխանատվության ենթարկվի։ Օրենսդրության սահմանված նպատակ։ Որ նպատակը։ Դուք կարողացիք բազմիցս։ Վարչական իրավապահությունների հետագա կանխել, դաստիարակել եւ մնացած բոլոր այն հանգամանքներին։ Մեր չեք քննարկում դուք։ Ինչ չեք քննարկում։ Եթե դուք անձը մեղավոր չի, դե դաստիարակում նրա։ Իսկ ո՞վ ապացուցել, որ այդ անձը մեղավոր չի։ Այսինքն դուք կապչունի ինչա, ո՞նց է դու պատասխանատվության եք ենթարկում, մարդը դաստիարակի։ Խնդրում եմ, հստակ արդեն հարցի վերածեց։ Հարցը տվեք, առանց պատասխանեք։ Մերքը բացակայության։ Դուք ինչի հիմնավորեք անձի դաստիարակում։ Նայեք, կա արդյոք հակաիրավական քայլ իր մոտ, եթե չկա մեղք։ Նայեք, հարգելի ներկայացուցիչ, նախ մեղքը չի բացակայում։ Պատասխանատվության ենթարկվում է առանց մեղքի փաստի պարզման, ըստ մեղքի պատասխանատվության եւ առանց մեղքի պատասխանատվության տարբերությունը կանոնի դրան, եւ ոչ թե նրան, որ կատարված արկում որևէ մեկի մեղքը չկա։ Այսինքն հանգեկանությունը այդպեսի կանխավարկած է, որ օրենքով սահմանված է սեփականատեր, նշանակում է պետք է ելնել այդ ենթադրությունը, որ մեղավորը սեփականատերն է։ Միանշանակ է, որ կատարված արկում որևէ մեկը կրում է մեղավորություն, ունի մեղք, այսինքն դիտավորյալ կամ անզուշտ կատարված գործողություն։ Այս պարագայում, քանի որ սուբյեկտը հատուկ է հանդիսանում է սեփականատերը, ապա ենթադրվում է, որ տրանսպորտային միջոցով կատարված իրավախախտման համար պատասխանատվության ենթակա կամ մեղքը կրում է հենց դրա սեփականատերը։ Դատան անցնում է գործմարքա ապացույցների հետազոտմանը։ Վարչական դատարանը նախագահությամբ Գևորգ Սոսյանի հայցը մերժեց։
Բարեկամներ, մեր հաղորդումները դուք կարող եք դիտել ինտերնետային կայքում, որի հասցեմ ձեր էկրաններին է։